սիներգիայի էֆեկտն է այստեղ գործում, եթե մենք լինենք միասին, կհասնենք շատ ավելին, քան ամենակս առանձին։ Ինչու՞ն է այս ամենի գեղեցկությունը կանոն, որ անընդհատ որևիցե գաղափարներ են ծնվում օդում և դրանք հերթով իրականացվում են։ Դեռևս շատ բաների մասին մենք էլ պատկերացում չունենք, որտեղ դինամիկա զարգանում, տեսնենք ինչ կլինի հետո։ Ես Սոնան եմ, կարճ մի խնդիր ստեղծել ասոցիացիա, որը կմիավորեր հայ արտադրողներին, հայ դիզայներներին իրար հետ։ Երբ որ սկսեցինք, հասկացանք, որ ընդհանուր առմամբ համատեղ աշխատանքը շատ պակասում, այսինքն դիզայներները հիմնականում առանձին-առանձին են աշխատում, և հետևաբար շուկայում կան բացեր, որոնք դրա հենց հաշվին լրացված չեն, այդտեղից է ստեղծվեց նաև համատեղ ինչ-որ մի բան ստեղծելու միտքը, որ մարդիկ միահամուռ, միասին ավելի հեշտ կարող են հասնել արդյունքի, քան եթե ամեն մեկս առանձին-առանձին ինչ-որ քայլեր անենք։ Արդեն շուրջ 1 տարի է, ինչ մշակույթ և ստեղծարարություն ոլորտը աջակցություն ՓՄՁ զարգացման ծրագրի ուշադրության կենտրոնում է։ Մեր առաջին միջոցառումը եղավ այս տարվա փետրվարին, երբ ոլորտի 4 խմբերի ներկայացուցիչների հետ իրականացրինք կլոր սեղան քննարկումներ։ Այդ ընթացքում վերհանեցինք ոլորտում առկա խնդիրները, տեսանք, թե ինչ հնարավորություններ կա զարգացման համար, և ցանկանում ենք նաև նոր հարթակ ստեղծել, որպեսզի համագործակցություններ ձևավորվի։ Five concept-ը ստեղծվեց Աշնանը, գաղափարը, 5 շատ տաղանդավոր և ինքնատիպ երիտասարդ աղջիկների միտքներ, որոնք որ շատ տարբեր են, և հենց այդ տարբեր լինելը իրանց միաձուլեց։ Ասոցիացիան հերթական գաղափարներից մեկն է, որը մեծ ներդրում պետք է լինի Հայաստանի համար, Հայաստանի երիտասարդների համար, երիտասարդ դիզայներների համար։ Եթե 1 տարի առաջ Five Concept-ը 5 հոգի էր, այսօր մենք արդեն 60 ենք։ Երբ որ բոլորը միացան ու տարբեր տեսակի գործունեությունների ծավալում, այդտեղից էլ նաև եկավ մեր համատեղ աշխատանքը Վան Խաչատրյանի հետ։ Our initiative is being supported by GIZ Armenia, and together we have already organized Armenian designers showroom in Kyiv during Mercedes-Benz Fashion Days, which has been a success with the public and press. Ստեղծեցին կապեր, ստեղծեցին գաղափարներ, որ կարելի է համագործակցել տարբեր հարցերի շուրջ, և այդ համագործակցությունը արդեն ներկայացնել թե Հայաստանում, թե արտերկրում։ Մեր համար շատ ուրախալի էր, որ նորաձևության ոլորտի 11 ներկայացուցիչներ համախմբվեցին և դիզայներ Վահան Խաչատրյանի գլխավորությամբ դիմեցին մեզ, որպեսի մասնակցենք Կիևում անցկացվելիք նորաձևության օրերին։ Մենք տեսնելով իրենց մոտիվացիան, ինչպես նաև իրար հետ աշխատելու մեծ ցանկությունը, մեծ սիրով աջակցեցինք իրենց։ Դուրս ես գնում, դու հասկանում ես, թե ինչպես է այնտեղ գործում այդ ոլորտը, և դա ամենալավ ձեռքբերումներից էր դիզայներների մոտ, որ կարողացան ուսումնասիրել, տեսնել, ինչպես այդ ամեն ինչը կազմակերպել։ Ահագին բաներ կար, որ կիսատ էր, ու ինքներս հասկանում ենք, որ դեռ աշխատելու բաներ ունենք, սկսած որակից և վերջացրած կազմակերպչական հարցերով, բայց կարծում եմ, որ հաշվի առնելով այն արագությունը և այն ընդհանուր տեսլականը, որ մենք ունենք, վստահ եմ, որ դա ուղղակի ժամանակի հարց է։ A platform for Armenian designers to be able to work together, to learn new things, to exchange ideas has been in my head for quite some years now. But I was waiting for someone to organize something like that, and after years of waiting, I decided that maybe I should do it myself. Նորաձևության պալատի առաջնահերթությունները գործունեության կլինեն կարողությունների զարգացումը։ From January 2018, we're starting a 6-month educational program which will involve international professionals coming to Armenia with lectures, workshops and short courses. Հայ արտադրանքը այլևս կունենա ուրիշ վարկանիշ,
կնշանակի որակ, կնշանակի ինքնատիպություն։ Շատ ուրախ ենք, որ նաև այս համագործակցությունը հիմք հանդիսացավ, որ 30 դիզայներներ համախմբվեն և իրար հետ ստեղծեն նորաձևության և դիզայնի պալատ հասարակական կազմակերպությունը։ Մենք վստահ ենք, որ ոլորտները կարող են զարգանալ, մեծ տեմպերով զարգանալ կլաստերների ձևավորման միջոցով և ողջունում ենք նմանատիպ ցանկացած միջոցառում ու նախաձեռնություն։